Տեր մեզ ուպ այս տարվա փետրվարին դուք մեր կայքում Մեդիա Մաքսիմում հոդվածաշար հրապարակերեցիք համակարգային քրիստոնեություն ազգային հիմնախնդիրների լուծման ճանապարհը, որը մեծ տեքստ էր, մենք այն տարանջատեցինք 4 մասի բաժանեցինք եւ բավական ժամանակ է անցել արդեն, բայց կարծում եմ, որ կան մի շարք խնդիրներ կամ հիմնահարցեր, որոնք այնտեղ արձարծել ենք, որոնք ցավոք սրտի շարունակում են դեռ արդիական մնալ։ Եվ ուզում եմ սկսել այն մտքից, որ առաջին իսկ հոդվածում կար, որ պետք է ժամ առաջ արթնանալ ինքնավոչնչացման թմբիրից, պաստորեն փետրվարից առ այսօր բավական երկար ժամանակ է անցել, բայց գոնե իմ տպավորությամբ մենք ոչ միայն չենք արթնանում այդ թմբիրից, այլ ավելի ենք կարծես խորանում դրա մեջ։ Ունեք բացատրությունը, ինչու է այդպես ստացվում։ Ճիշտն ասած, այդ հոդվածում ես փորձել էի նաև ախտորոշում տալ։ Եվ այդ ախտորոշումը հստակ է, մենք խորապես հիվանդ ենք։ Եվ դատելով այդ հիվանդության ախտանշաններից շատ ծանր փուլում ենք գտնվում։ Դրա համար պետք է շարժվել այդ հիվանդությունը անցնելու և հետևողականորեն այդ հիվանդությունը բուժելու ճանապարհով։ Այլապես, եթե մեզ թվում է, որ մենք այսօր ինչ-որ մի բան ունենք, եթե թվում է, որ ունենք, այդ թվացյալն էլ կարող ենք կորցնել։ Բայց իրականությունը շատ ավելի դաժանակ, քան մեզ թվում է։ Եվ այո, այդ ինքնավոչնչացման այդ թմբիրից պետք է արթնանալ, բայց այդ ինքնավոչնչացմամբ մենք բավականին երկար ժամանակ ենք զբաղվում, դա խոսքը չի վերաբերում միայն այս վերջի 3 տարիներին։ Ըստ էության, այս անկախության շրջանը մեզ համար մի եզակի հնարավորություն էր, որպեսզի մենք ճիշտ հիմքերի վրա, հոգևոր արժեհամակարգի վրա ազգ կառուցեինք, ոնց թվում է, որ այդ ազգը ինչ-որ մի տեղ դրված է, անփոփոխ դրված է, բայց ազգը, ազգային ինքնագիտակցությունը, դա հարատև սինթեզ է, եւ անդադար պետք է դրանով զբաղվել։ Եթե չզբաղվես, այն կարող է մեռնել եւ ոչնչանալ։ Դա հոգի է, որը պետք է կենթանի պահես, թե չէ այլապես դու միայն կարող ես ֆիզիկապես կենթանի լինել, բայց հոգեպես մեռած լինել։ Եվ բացի դրանից նաեւ պետք է ասեմ, որ խոսքը միայն այս 30 տարուն էլ չի վերաբերվում, այլ բավականին երկար ժամանակ մենք ապրել ենք այլ մշակույթների մեջ։ Այս խնդիրը իրոչ բավականին խորը մշակութային հոգևոր խնդիր է։ Շատերը չեն հասկանում մշակույթ բառը ինչ է։ Իրենք մտածում են, որ դա ինչ-որ գրականության, արվեստի կամ ինչ-որ գործեր են, կամ ինչ-որ ժառանգություն է։ Մշակույթը դա իրար հետ ապրելու կենթանի արվեստ է, օրինաչափություններ են, հարաբերությունների կարգավորումներ են, ինչպես ենք իրար հետ աշխատում, ինչպես ենք իրար հետ ծրագրեր ստեղծում, տեսլական ունենում, չարչարվում, լսում, համբերում, սիրում, ավելի եթե խորը ասեմ, դա սիրո ընդարձակ ֆորմուլան է, թե ինչ բաղադրիչներից է կազմված այդ սերը, որտեղ հասարակական եթե հարաբերություններ ասում են, հիմքում պետք է դրված լինի սերը մարդու նկատմամբ, չկա, մարդը կորում է, ոչնչանում է, այդ աստծո պատկերը ոչնչանում է մարդու միջից։ Ուրեմն մշակույթը դա կենթանի վիճակ է, որը որ մենք ստեղծում ենք, եթե մենք ունենք լիարժեք մշակույթ, ունենք լիարժեք ժողովուրդ և լիարժեք փոխհարաբերություններ։ Բայց քանի որ մենք ուրիշ մշակույթների մեջ ենք ապրել, շատ հաճախ մենք դարերով ենթամշակույթ ենք պահպանել, ենթամշակութային ժողովուրդ ենք եղել, և մեր ինքնուրույն մշակույթը, որը քո ինքնուրույն պետության մեջ է, պիտի կարգավորված լինի, մենք չենք ստեղծել։ Նույնիսկ չենք էլ մտածել դրա առաջեշտության մասին, որտեղ օգտվել ենք այլ համակարգերից։ Այնուհետև դրան հաջորդել է ցեղասպանություն, այնուհետև սովետական իրականություն է ցեղասպանությունից մնացած բեկորներին փորձել են իրար հետ ինչ-որ արդեն սովետական սոսնձով կպցնել և այլն
Այսինքն 6-700 տարի գրեթե մի էթնոգենեզին ժամանակաշրջանը, ինչ է եղել մեզ հետ։ Այս հոդվածում մասնավորաբար նշում եմ, որ մենք խոշոր փայլատակումներ մտածելակերպային չենք ունեցել։ Վերջի խոշոր ներկայացուցիչը հայ մտքի, ես ասում եմ խոշոր, երբ որ այդ մարդուն կարող ես դնել աշխարհի լրջագույն դեմքերի կողքին։ Վերջի խոշոր փայլատակումը եղել է Սուրբ Գրիգոր Տաթևացին։ Դրանից հետո մենք ունենք մեծ լրություն։ Ի վերջո առաջացել է մի ամբողջ անդունդ։ Մենք նույնիսկ չգիտենք այն ժողովուրդը ինչ ժողովուրդ է եղել, կան ինչ-որ հիշողություններ, բայց կենթանի կապ այդ ժողովրդի հետ, օրինակ մենք ինչ ընդհանրություն ունենք հիմա այն ժողովրդի հետ, որը որ ծնել է Նարեկացի։ Եվ կարդում ես, ասում եմ, որ բազմաթիվ եղբայրների, ճգնավորների խնդրանքով ես այս գիրքը գրեցի, պատկերացեք այդ ժամանակով Հայաստանը, հազարավոր վանքեր, այդ վանքերում ամեն մի վանքում մի քանի հարյուր մարդ, ճգնավոր, այդ բոլորը փնտրում են հոգևոր իդեալ, ճգնում են, փնտրում են, կտել են իրենց միջից ամենահանճարեղին և նրան տվել են հավաքական պատկեր, որ ինքը մի գիրք ստեղծի, որ դառնա իրենց համար ուղեցույց։ Պատկերացեք ազգի այդ վիճակը, հոգևոր իդեալի այդ հզորությունը ազգի մեջ։ Իսկ ինչ է ազգ առանց հոգևոր իդեալների։ Մենք հիմա հոգևոր իդեալներ չունենք, կատարելությունը մեզ համար ինչ-որ անհասկանալի բան է։ Այսինքն այդ ինչ կապ ունենք այդ ժողովրդի հետ, այդ մեծ հարցական է։ Դառնանք այսօրվան, և երբ ասում եք, որ մենք հիվանդ ենք և լուրջ հիվանդ ենք, այդպես մի չարկատակ հիշեցի ես, որ ասում են, եթե հիվանդը չի ցանկանում ապրել, բժիշկները անզոր են։ Հիմա եթե մենք խոսում ենք այդ թմբիրի մասին, կան շատ մարդիկ, որոնք կամ չեն գիտակցում այն ինչ տեղի ունեցել, տեղի ունենում և կարող է տեղի ունենալ, կամ պարզապես չեն ցանկանում դա նկատել, դա էլ ինքնապաշտպանական ինչ-որ մի ձև է։ Հիմա եթե մենք չենք գիտակցում, որ մենք հիվանդ ենք, ինչպես կարող ենք բժշկվել։ Մենք ասելով ի նկատի ունեմ լայն զանգվածները։ Գիտեք, կործանվելու հավանականությունը բավականին մեծ է։ Ես երբ որ սա ասում եմ, հանկարծ չկարծեք, որ ցենց հանգիստ դատողություններ եմ անում կործանման մասին։ Մենք մոտավորապես խոսում ենք այն իրավիճակի մասին, որը շատ նման է Նոյի ժամանակաշրջանին, այսօր Հայաստանում և աշխարում, արժեքային ջրհեղեղ է, շատ մարդիկ անհոգ ապրում էին, բայց Նոյը տապան էր կառուցում, որպեսզի ջրհեղեղից փրկվեր։ Հիմա կարելի է իհարկե անհոգ ապրել, որոշ մարդիկ էլ իրենց համար հարմար ֆորմուլա գտնեն, դե ես ամեն մեկ իր գործով պիտի զբաղվի, բայց դա բավական չի, որ ամեն մեկ իր գործով զբաղվի, մենք լրջորեն պիտի մտածենք, թե մենք ինչպես ենք փոխում մեր կյանքը, մեր ժողովրդի կյանքը, որտեղ մեր կյանքը կախված է մնացածների կյանքից, այդ ջրհեղեղը գալու է մեզ էլ գործով ամեն ինչով կշիտանի, եթե մենք այսօրվանից այդ ուղղությամբ ջանք չենք կիրառում։ Ուրեմն լավագույն տարբերակը իհարկե, երբ որ մարդիկ արթնանան, գիտակցեն և դիմեն, հա, այդ հոգևոր բժշկության այդ մեթոդներին։ Երբեմն դա լինում է նաև ինչ-որ անհատների, փոքր խմբերի միասնության պատճառով, որոնք իրենց ներսում ապրում են այդ ճշմարտությունները, ստեղծում են ներքին ուժեղ մշակույթ, և հետո այդ լույսը սկսում են տարածել ժողովրդի վրա։ Այսինքն պետք է սկսել այդպիսի ուժեղ ներքին միություններ սարքելուց, որտեղ մարդիկ ոչ միայն խոսում են, այլ նաև ապրում են։ Հասկանում եք, հիմա հնարավոր է մենք կարող ենք վերցնել և գիտեք, ուղղակի ամեն ինչ բարդենք մարդկանց վրա, սովորական մարդկանց վրա, բայց նաև սա առաջնորդության պրոբլեմ է։ Այսինքն մենք չունենք առաջնորդության ինստիտուտներ, չունենք։ Մենք չունենք այսօր էլիտաներ, որոնք կարող են իսկապես առաջնորդել ժողովրդին։ Էլիտա ասածը, դրանք խորապես խոնար մարդիկ պիտի լինեն, որոնք որոշակի ճշմարտություններ են ապրում և կարող են մարդկանց տանել դեպի լույսը։ Չկան այդպիսի, ես չեմ տեսնում համենայն դեպս այդպիսի միավորումներ մարդկանց, որոնք եթե նույնիսկ լուր մնան, իրենց գործերն են աղավակելու ճշմարտության մասին։
Եվ դուք պատկերացնում եք այս ձևի իրավիճակում, եթե ժողովուրդը մնում է առանց առաջնորդության, ինչ կարող է իր հետ կատարվել։ Ես մի մեջ բերում անեմ ձեր հոդվածից, հստակ այդտեղ ասում եք ինչ կարող է կատարվել։ Մեր թշնամին մեզ խոստանում է կատարյալ ոչնչացում, իսկ մենք դեռ չենք սթափվում և զգաստանում։ Գրեթե ամեն օր մենք մեր հարևաններից լսում ենք անթաքույց և հայտարարություններ և սպառնալիքներ, այո, մեր տարածքի, մեր բնակավայրերի վերաբերյալ, որ դրանց ժամանակը ևս գալու է, մենք կամ չենք արձագանքում, կամ այդ արձագանքը ոչ միայն համարժեք չէ, այլև նորանոր հարցեր է առաջացնում։ Եվ մի բան էլ ասեմ, վերջերս Ռուբեն Վարդանյանը և Նուբեր Աֆեյանը իրենց 20 տարվա ծրագրերն էին ներկայացնում, և այդտեղ Ան Վարդանյանը մի մեջ բերում արեց մի հարցումից, որ իրենք պատվիրել էին։ Ըստ այդ հարցման, այսօր 70% հարցվածների գոհ է ներկա իրավիճակից։ Եվ այստեղ նորից դառնում ենք, հա, այդ թմբիրի բանին, հիմա այդ 70%-ի մի մասը գիտակցաբար է գոհ, որովհետև ինչ-ինչ մի գուցե գտնում է, որ ձեռքբերումներ ունի, մնացյալը չի գիտակցում և պարզապես չի տեսնում այդ վտանգները։ Հիմա ինձ թվում է, որ այդ 70%-ը բնականաբար յուրաքանչյուր հարցմանը կարելի է տարբեր կերպ վերաբերվել, բայց սա, այսինքն, ևս զգաստանալու ինչ-որ մի կոչ է իմ կարծիքով, և կարծում եմ, որ այս թիվը, եթե մի փոքր էլ ավելանա, այդ ձեր ասած էլիտաները, նույնիսկ եթե սկսեն միասնական ինչ-որ փոքրիկ այդ կղզյակները փորձել միացնել, դարձյալ ուշեր լինելու։ Ինձ թվում է, այդպիսի գոհ վիճակեր նաև ցեղասպանությունից առաջ էլ։ Շատ գոհ էին իրենց վիճակից, հետո ինչ եղավ, մեզ հետ ինչ տեղի ունեցավ։ Գիտեք, այդպիսի մի պահ կա, որ այդ զոհը մորթվելուց առաջ սկսում է շատ մեծ վստահություն ունենալ իրեն մորթողի նկատմամբ։ Ինչպես անասուններին են տանում սպանդանոց, տանասունները չեն պայքարում, չէ՞, իրենց տանողների դեմ և ինչ-որ առումով նաև վստահում են նրանց, վատ բան չեն սպասում իրենցից։ Այնպես որ նաև այդ պահը կա, որտև մեծամասնությունը ոչ միայն գոհ է այդ վիճակից, այլ նաև մի ստվարձ զանգված այսօր թուրքերի հետ քիրվայություն անելու ակնկալիքներ ունի, առանց անդրադառնալու, որ այդ պետության կայացման հիմքում մարդկային կտրած գլուխներ են, շատ գլուխ են կտրել դարերով իրենք, և Արցախի պատերազմը ցույց տվեց, որ ոչ մի բան չի փոխվել, բռնում են, գլուխ են կտրում, և այդ կայսրությունը կանգնած է կտրած գլուխների վրա, և մարդիկ պիտի անդրադառնան, թե դա ինչով կարող է վերջանալ իրենց համար, իրենց երեխաների, իրենց ընտանիքների համար և ի վերջո երկրի համար։ Ինձ սարսափեցնում է նաև վերաբերմունքը հայրենիքի նկատմամբ, հողի նկատմամբ վերաբերմունքը մարդկանց, որ հանգիստ կարելի դա տալ, այսպես, վերցրեցիր, տվեցիր, բայց հողը դա շատ ֆունդամենտալ արժեք է քրիստոնեության մեջ, մե հողեր և հող դարձար, հետ դա ինչ-որ ֆիզիկական գոյացություն չի, դա մեր նախնիների մարմիններն են, մենք եվ որ ասում ենք հող, հասկանում ենք մարդկանց, մենք իրենց վրայով ենք քայլում, դա շատ խորը էգզիստենցիալ հասկացողություն է, հողի կորուստը դա հոգու կորուստ է, հողը ամենաֆունդամենտալ հասկացողությունն է հայրենիքի, այն ժողովուրդը, որ չի ուզում կռվի հողի համար, իր սեփական հողը պահի, այդ ժողովուրդը դատապարտված է, Արցախ են հանձնում, Սյունիք, չգիտեմ ինչ, և այլ են ինչ պայմանավորություններ, դա ձայն չեն անում, այս գյուղի ջուրը փակում են, դուրս են գալիս ճանապարհները փակում են, ինչ-որ մի բան մարդկանց ուղեղների հետ տեղի է ունեցել, չգիտեմ ուղեղների լվացման ինչ մեխանիզմներ են աշխատել, կամ այդ հիվանդությունը ինչքան խորքային է վնասել մարդկային մտածողությունը, մարդկանց հոգիները, որ մարդիկ կարող են իրենց այդպես պահել, բայց այդ հարցումները անշուշտ, չգիտեմ ինչ մասշտաբի և ինչ մեթոդաբանության են եղել, արդեն իրենք ցույց են տալիս, որ մենք շատ վտանգավոր և
ոչ ադեկվատ վիճակում են գտնվում։ Կարմիր թելի պատրաստումը բավական ժամանակատար է։ Պետք է ուսումնասիրել զրուցակցի նախկին հարցազրույցները, առանձնացնել թեմաները, ընտրել նկարահանման վայրը, ուստի խանութ այցելելու ժամանակ չի մնում։ Բայց սիրելի խանութը օգնում է կատարել գնումը առանց ժամանակ վատնելու։ Արարատ թանգարանի օնլայն խանութը ոչ միայն առաջարկում է Արարատ կոնյակների ողջ հարուստ տեսականին, այլև ունի հատուկ առաջարկներ։ Մի քանի քայլ կատարելով կարող ենք պատվեր ձևակերպել։ Այսօր ես կընտրեմ աղթամար։ Պատվերը կատարված է, իսկ ընտեսած ժամանակը կարող եմ օգտագործել առաջիկա զրույցին պատրաստվելու համար։ Պատվերն արդեն ինձ մոտ է։ Արարատ թանգարանի օնլայն խանութի հասցեն կարող եք տեսնել այստեղ, ինչպես նաև նկարագրության մեջ։ Կարծում եմ, ստեղ կրկին սրվում է այդ, հա, մեծամասնության և փոքրամասնության թեման, որովհետև զուտ քաղաքական տեսակետից, այսինքն իշխող ուժը անկախ նրանից, թե ով է այդ պահին, միշտ ունի այդ լեգիտիմ իրավունք ասելու, որ ես ստացել եմ ձայների մեծամասնություն, հետևաբար կյանքի եմ կոչում այն ինչ որ ճիշտ եմ գտնում, բայց մարդկության պատմությունը մյուս կողմից ցույց է տալիս, որ գրեթե բոլոր առանցքային փոփոխությունները կամ ռեֆորմները նախաձեռնվել են այն ուժերի կողմից, որոնք ամենևին մեծամասնություն չեն եղել, և փոքրամասնությունը կամ էլիտաները ինչ որ մի պահի զգացել են, որ դա է պետք հասարակությանը։ Հիմա ձեր կարծիքով մենք դեռ այդ ռեսուրսը ունենք, որ ինչ որ մի պահի կձևավորվի այդ նոր էլիտան, որը կամ սթափության կոչ կանի, կամ միգուցե սթափության կոչը արդեն չի օգնի, պարզապես պարտադրանքի ձևով հասարակությանը կասի, որ մենք արդեն կարմիր գծին ենք մոտեցել, և եթե այս բաները չանենք, պարզապես կարող է գոյություն չունենանք։ Նորից չհասցնելու հավանականություն, ես չեմ ուզում շատ այսպես ուղղակի օպտիմիստական խոսել, պետք է հավատքով ամեն ինչին վերաբերվել, բայց ավելորդ օպտիմիզմով չզբաղվել, վտանգները շատ են, և չհասցնելու հավանականությունը շատ մեծ է, ուստի այն բոլոր մարդիկ, ովքեր իսկապես աշխատելու ցանկություն ունեն, և իսկապես պատրաստ են իրենց կյանքը դնել, իրենց ժողովրդի, իրենց հայրենիքի համար, ինքնազոհողության գնալ, ոչ թե սիրուն խոսակցություններ վարել, սիրուն խոսակցություններով բան չի փոխվում, այդ բոլոր մարդիկ միավորվելու և միաբանվելու կարիք ունեն։ Սա միանշանակ է, հասկանալով հարցի լրջությունը, այսինքն անկեղծ ասեմ, թուրքական վիլայետ դառնալու հեռանկարը բավականին մեծ է, այստեղ ռուսը չի գալու ապրի, ճիշտ է, այսօր իր զորքերն են այստեղ, բայց ռուսը չի գալիս այստեղ ապրելու։ Բայց եթե մենք ամեն ինչ բացում ենք թուրքի առաջ, թուրքը գալու է այստեղ ապրելու, գալու է թուրքական բիզնեսն էլ է գալու, և այլն, և այլն, և մենք պաշտպանական մեխանիզմներ ըստ էության չունենք։ Իսկ նա պայման չի, ուղղակի հենց հիմա զորքով հարձակվեն, երկիրը գրավեն, այդ երկիր գրավելու ուրիշ ճանապարհներ կան։ Մենք Վրաստանի օրինակը մեր առջև կա, տեսնենք ինչ է այնտեղ կատարվում, և այլն։ Այդ ամեն ինչը շատ արագ նաև կարող է Հայաստանում կատարվել 1-2 տարվա ընթացքում։ Ուստի այստեղ սթափություն է պետք, լրջություն է պետք, և այսպես ասեմ, էլի ավելորդ տեղը մարդկանց ոգևորել պետք չի, որովհետև եթե դու ինչ-որ ոգևորիչ գաղափարներ ես ասում կամ խոսում ես, պետք է պատասխան ստանձնես այդ ոտքի կանգնած մարդկանց համար։ Սա ավելի խորքային մարդկային շինարարության աշխատանք է, բարոյական աշխատանք, ես կասեի, ոչ թե գաղափարախոսական, այլ նախ և առաջ բարոյական և արժեքային։ Ինչպես ենք վերհանում այդ արժեքները, և ինչպես ենք մենք միավորում մարդկանց, մեծ խոնարհության ճանապարհ է սա, պետք է իսկապես խոնարհվես, որ կարողանաս մարդկանց միավորես։ Այդ եսը, որ անընդհատ սենց թունավորում է մեր կյանքը, և մեր անձնական կյանքը, և թույլ չի տալիս, որ մենք իսկապես ժողովուրդ կառուցենք, ազգ կառուցենք, այդ եսը պիտի մի կողմ դնենք, կամ պիտի մեղմենք գոնե դա, չպիտի անենք գործեր, որպեսզի անընդհատ մարդիկ մեզ փառաբանեն, ասեն,
Շխելոք տղերք են, այսինչ հետաքրքիր գործեր են անում եւ այլն։ Բավ է դրանով մենք ինքներս մեզ կերակրենք։ Եվ եթե մենք իսկապես Աստված մեզ ինչ որ մի շնորհք է տվել, նաեւ այդ շնորհքի տերը ինչ որ պահանջներ ունի այդ շնորհքի նկատմամբ, դա պիտի մենք շնորհքին կիրառենք այդ շնորհքը։ Ես կարծում եմ, որ մեկ այլ խնդիր է այն, որ ցանկացած դիսկուրս կամ քննարկման փորձ մեզ մոտ անմիջապես քաղաքականացվում է։ Դեռ մենք չունենք իրավիճակ, երբ որ տարբեր ինտելեկտուալներ, այսպես ասենք, հա, կարող են հավաքվել եւ խորքային խնդիրներ վերհանել եւ չպիտակավորվեն։ Նախքին, ներկա եւ կարծում եմ սա եւս այն իրական խոչընդոտն է, որ տարիների եւ միգուցե տասնամյակների ընթացքում մենք չենք ձևավորել այն միջավայրը, որտեղ կարող են ինչ-որ գաղափարներ ծնվել, եփվել, միգուցե մահանալ, բայց առանց այդ քաղաքական շղարշի։ Հիմա ես վստահ եմ, շատերը կասեն, հա, այդ բանկա, չէ, իսկ Սերժի ժամանակ ինչի՞ չէր խոսում, Տեր Մեսրոպը ինչի այդ ժամանակ այդ խնդիրները վերջեր հանում, եթե ասում է, որ 3 տարվանը չէ բանն է։ Այսինքն մենք չունենք այդ կուլտուրան, ես չեմ հիշում, գոնե մի դեպք, երբ որ լինի նման քննարկում, նման խորքային հարցերի շուրջ, եւ դա չավարտվի այդ նախկին ներկա փոխադարձ մեղադրանքներով։ Միգուցե պատճառն այն է, որ մենք փոքր երկիր ենք եւ այդ կարող ուժերն էլ այդքան շատ չեն։ Նաեւ էքսպերտային ինստիտուտ, հա, եթե մենք վերցնենք, մի շարք ոլորտներ կան, որտեղ մենք չունենք իսկապես փորձագետներ, որոնք ուղղակի կամ անուղղակի կապված չեն որևէ քաղաքական ուժի հետ։ Հետևաբար մարդը չի լսում որևէ կարծիք, որը այս կամ այն ձևով ուղղորդված չէ։ Բավականին ընդհարցակ այսպես հարցեր, սկսենք սկզբից քաղաքական դաշտի վրա նայելուց։ Նախ ուղղակի զզվանք է գալիս, երբ որ նայում ես այդ ամեն ինչի վրա, ինչ է տիրում, եւ անկեղծ ասեմ, որ դա այդ քաղաքական դաշտը իրս, այսպես ասած, կեղծ դեմոկրատիայով ու պոպուլիզմով լավի ավերված մի հատ, այսպես ասպարեզ է, եւ ուղղակի ինքը իր մեջ լուծում չունի, ինքը փակուղի է մտել, չկա լուծում, դա ուղղակի ասենք, բայց այդ ոնց որ ասած պոպուլիզմի կիրառմամբ կարող ես որոշակի ժամանակ դեռ այսպես ստատուս քվոյով եւ այլն պահել այդ դաշտը, բայց այդ դաշտում լուծում չկա։ Ինչու՞, որովհետեւ չկա բարոյականություն, բարոյական հիմքեր այդ դաշտը չունի։ Դա պես պետությունը մենք նայում ենք եւ իր քաղաքականությունը ինչ բարոյական նորմի վրա է ձևավորված։ Ղեկավարը ձեռքը դնում է ավետարանի վրա, երթվում է։ Ինչ է դա նշանակում։ Որտե՞ղ հիմքն է, չէ՞, մեր բարոյականության։ Պլատոնը ինչպես է ներկայացնում պետություն ստեղծագործության մեջ, պետությունը ծայրից ծայր այդ գործը առաքինությունների մասին է։ Եթե ուզում ես պետություն ունենալ, պիտի առաքինություններով դաստիարակված մարդ ձևավորես, որը կարող է այդ պետական, այդ ծանր պարտականությունները իր վրա ստանձնել։ Իսկապես շատ առաքինի մարդ պիտի լինի, որպեսզի չգա հետակղվի, իսկապես ծառայի ժողովրդին եւ այլն եւ այլն, եւ տարիներով պիտի պատրաստես այդ մարդկանց։ Մեզ մոտ չկա։ Որտեղ են արտադրվում մեր պետական գործիչները, փողոցներում։ Իսկիման չի լինում։ Ամբողջ ժողովուրդ պիտի զբաղվի իր պետական գործչին ծնելով, դաստիարակելով եւ, այսպես ասած, կրթելով, որպեսզի ինքը պետություն ունենա։ Ուրեմն ես քաղաքական դաշտը համարում եմ փակուղի, այդտեղ լուծումներ չկան։ Եվ բնականաբար, երբ խոսում եմ, որ մարդիկ պետք է միավորվեն եւ այդ առաջնորդության նոր մոդելներ ստեղծեն եւ այլն, ես չեմ համարում, որ դա քաղաքական դաշտում է լինել։ Ինքը կարող է քաղաքական դաշտի վրա ունենալ ազդեցություններ, բայց ինքը պետք է քաղաքականությունից դուրս լինի։ Քաղաքականությունից դուրս լինի, եւ նորից եմ ասում, մարդկանց վարկը էլ ավելի կարեւոր պետք է լինի, քան նրանց խոսքերը։ Ֆորմաներ շատ կան պատմության ընթացքում, ինչպես են մարդիկ ստեղծել այդպիսի միություններ, որոնք հետո դարերով պրոցեսների վրա ունեցել են ազդեցություններ։ Պետք է դրա մասին մտածել, հասկանալով, թե մեր նպատակը ոչն է, մեր բարոյական հիմքը ոչն է, եւ
որ ֆորմաներն են, որ առավել հոգեհարազատ կարող են լինել տվյալ ժողովրդի հոգեբանությանը։ Ուրեմն ես դա այդպես եմ տեսնում։ Իսկ այդ ինչ վերաբերում է նախկին, ներկա, բան եւ այլը, դա պոպուլիզմի, այսպես ասած, գործիքներից մեկն է, դատարկախոս մարդկանց, որոնք կյանքում քանդելուց բացի ոչինչ չեն արել եւ ոչինչ չեն ստեղծել։ Եվ իրանք այդպիսի պոպուլիստական, սև ու սպիտակ, նախկին, ներկա եւ այլն, այսպես ասած, պարակտեցին ու քանդեցին այս երկիրը։ Ես դա լուրջ բան չեմ համարում, ինչ վերաբերում է ինձ, ես բոլոր ժամանակներում էլ խոսել եմ, ինչպես այս հոդվածներն են, դրանից առաջ էլ ես գրել եմ, խոսել եմ, քննադատել եմ, թող ուշադիր կարդան, ինչ եմ ասել ես։ Բայց նորից, մենք մի շարք խնդիրներ, տեսեք այդ հոդվածաշարը կոչվում է համակարգային քրիստոնեություն, ես այդտեղ փորձել եմ ցույց տալ, որ քրիստոնեությունը դա միայն մարդու ներազնական փրկությանը վերաբերող կրոնական համակարգ չէ, ինքը քաղաքակրթություն է, մտածողություն է, աշխարհայացք է, բարոյական համակարգ է, և ինքը տալիս է սիստեմատիկ լուծումներ պետության համար, ազգի համար, կրթության, բանակի, արտաքին քաղաքականության և այլն։ Եվ մենք առաջի քրիստոնյա պետության ժառանգորդներն ենք, քրիստոնյա պետության։ Մենք մեր կյանքում մի անգամ է դա եղել, որ մենք մի բան անենք, ամբողջ մարդկությունը մեզ հետևի։ Մնացած բոլոր դեպքերում հետևից վազողներ ենք եղել և ինչ-որ բաներից օգտվողներ։ Բայց այս մի դեպքը շատ յուրահատուկ է, որովհետև դու մի քայլ ես կատարում, և այդ քայլը շատ վտանգավոր քայլ էր այդ ժամանակաշրջանում, և մարդկության լավագույն մասը սկսում է կայսրություններ, պետություններ սկսում են քեզ հետևել։ Եվ մենք պետք է հասկանանք, որ եթե մենք պետության մոդել ենք ստեղծում, այդ մոդելը, այդ պետության այդ մոդելը ինչ-որ մի տխուր կոպիա է նրա, ինչ որ այսօր աշխարհում կա, թե մենք ասում ենք, որ մենք ժառանգորդներն ենք այդ ժառանգության, այդ 1700-ամյա այդ կարևոր ժառանգության ժառանգորդներն ենք։ Մենք ինչպես ենք հանդես գալիս աշխարհում, որպես ողորմություն խնդրողներ, թե մի բան ունեցողներ, որոնք պատրաստ են դրանից նաև, դրանով կիսվել նաև մարդկության հետ։ Պիտի ինչ-որ բան նաև ունենաս, որ դու տաս։ Մենք այնքան ենք հեռացել այդ հոգևոր արժեքներից, այդ հարստություններից, լիովին աղքատացել ենք, որ բան չունենք մարդկանց տալու։ Բայց դա ճիշտ չի։ Երկողմանի փոխհարաբերություններում դու չես կարող անընդհատ ուզես, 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 իսկ ինչ ես դու տալիս։ Դրա մասին նաև պիտի մտածես։ Դաշնակիցներ ունես, դու մտածում ես քո դաշնակիցներին զորացնելու մասին։ Բա որ դաշնակցիդ հետ մի բան պատահի, քեզ հետ ինչ է լինելու։ Այսօր եթե Ռուսաստանի հետ մի բան պատահի, մեզ հետ ինչ է լինելու։ Մենք գիտենք դրա պատասխանը։ Բայց չէ՞ որ այս պրոցեսները միայն Հայաստանում կամ այլ երկրներում չեն, Ռուսաստանում էլ է ակտիվ այս արժեքային ջրհեղեղը։ Եվ չգիտենք դրա հետևանքները ինչ է լինելու։ Այնպես որ ես կարծում եմ, որ պետք է այսպիսի խորքային պրոցեսներ լինեն և ձևավորվեն, նորից եմ ասում, ներքին ուժեղ մշակութաստեղծ օջախներ։ Եվ այնուհետև այդ ձևավորված մշակույթը տարածվի ամբողջ ժողովրդի մեջ։ Ուրիշ ճանապարհ խորքային լուծում ես չեմ տեսնում։ Մնացած բոլոր լուծումները կարող են այսպես գեղեցիկ հոսակցություններ լինել, զանգվածներին ոգևորենք, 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 բայց վերջում այդ մարդիկ մնալու են մենակ, իսկ այսօր շատ մենակ են դարձել մարդիկ բոլոր առումներով։ Հասարակությունը գրեթե ատոմիզացված վիճակում է գտնվում։ Ես հավատացեք, որ շատ մարդկանց հետ եմ խոսում, սոսկալի մենակություն է, և մարդիկ չգիտեն ինչ են անում, ուր են գնում, և շատ կարող մարդիկ։ Շնորհակալ եմ Տեր Մեսրոպ, թեև մեր զրույցը իսկապես լավատեսական չէր, բայց մենք նաև այդպիսի նպատակ չունեինք, կարծում եմ իրատեսական էր, և ես հույս ունեմ, որ իսկապես այն մարդիկ, որոնք կդիտեն մեր զրույցը, այսինքն մեր զրույցը ևս մեկ փոքրիկ քայլ կլինի այդ թմբիրից դուրս գալու ճանապարհին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։